Բարի երեկո 2012 թվականի աչքից աննկատ հաղորդաշարի առաջին թողարկման իմ սիրելի ունկնդիրներ։ Աչքից աննկատը եւ իհարկե ես կրկին անգամ շնորհավորում ենք ձեր սուրբ ծնունդը եւ անցած նոր տարին։ Երջանիկ եղեք ամենքդ, այնպես ինչպես ինքներդ եք ուզում եւ ինչպես կարողանում եք լինել երջանիկ։ Եվ թող որ ձեր կյանքում ամեն բան լավ լինի։ Նոր տարվա եւ Սուրբ Ծնունդի տոնակատարություններից երջանկորեն հոգնած լինելուց հետո այսօրվա հաղորդման րոպեների ընթացքին ուզում եմ հանգստանանք միասին։ Ուղղակի ընկղմվենք մեր բազկաթոռի բազմոցի մեջ ու հանգստանանք, ունկնդիրը դառնալով Պարույր Սևակի հրաշալի պոեզիային։ Հանգստանում եմ։ Ուզում եմ այսօր մի պահ մոռանալ հոգսը, խորհուրդը, գործը աշխարհի։ Ուզում եմ այսօր մի պահ հեռանալ խոր սահանքներից այս ահեղ դարի։ Ուզում եմ այսօր լինել եսասեր, քեզ քնքուշ, շոյիչ, պարզ խոսքեր ասել, խոսել գարունից, պատանությունից, հուզվել այն երգից, որ դեռ չեն գրել, խոսել գեղեցիկ ու թանկ բաներից, ծաղկից, պարտեզից, երեխաներից, նրանց սպասող լավ մանկությունից, ապահով կյանքից, երջանկությունից, եւ լինել անհոգ եւ անդարդ լինել, պարզապես սիրող, ապրող մարդ լինել, քեզնով գոհանալ, քեզնով հիանալ, քեզնով լիանալ ու քեզ միանալ։ Աղաչում եմ քեզ, հանգստացրու, օգնիր, որ ցավս չի անցնի ցավս, գուցե պետք էլ չէ, որ անցնի ցավը, նա էլ է ծնունդ, ինչ որ երեխա եւ իր ապրելու իրավունքն ունի։ Օգնիր, որ ցավիս ետևում պահվեմ, հանգստացրու ինձ, հանգստացրու։ Ինչի համար է այս երկմտանքը, չէ որ տանջվել եմ ես ազնվորեն։ Թող որ ամեն բան բաց պատկերված չէ, սակայն ամեն բան պատկերացված է, ինչ որ հնարքով կողպիր մտքերս, հանգստացրու ինձ, հանգստացրու։ Անչափ կարոտ եմ շատ պարզ խոսքերի, տափակ, կրկնված, շատ գործածվելուց ողորկ լպրծուն, բայց նաև միակ չփոխարինվող շատ պարզ խոսքերի։ Թող որ այցելեն ինձ այդ խոսքերը, եւ այն ժամ գուցե ես ժպտամ նորից, եւ իմ ժպիտով ինձ հանգստացնեմ, սակայն մինչ այդ ինչ խոսքով կուզես հանգստացրու ինձ, հանգստացրու, հանգստացրու ինձ, չգիտեմ ինչով, գուցե ոչնչով, էլ չկա հրաշք, իսկ դու կարող ես հրաշք ստեղծել, թաքուն երազված կետկետուն քայլիդ հնչյուն նազանքով, իմ շրջակայքում, փոշով խավապատ հայելու վրա, քո փորագրիչ նկարիչ մատի մի խզբզանքով, որ նման լինի անհայտ մի լեզվի նշանագրի։ Իսկ սա միշտ ունի թալիսմանի ուժ։ Տուր ինձ մի խորհուրդ այնպիսի, որ ոչ մի բառով չի բռնադատվում, թարգմանությունը միշտ սպանում է, քեզ մի թարգմանիր, ինձ հանգստացրու, հանգստացրու։ Տիեզերքի մեջ բոլոր մարմիններն ունեն գնդի ձև եւ հիմա չունեմ ես իմ մեջ ոչինչ, որը չլինի հանգույցի նման, կոճակի նման, նաև կորիզի։ Սերը, տանջանքը, մտքերս բոլոր
հանգույցի նման, կոճակի նման, նաև կորիզի, տափակացրու, ինձ հանգստացրու, ասա հերիք է և ասա կանգ առ, ու ես կանգ կառնեմ, ինչպես կանգնում են փակ դռան հանդեպ, ու ես չեմ ուզում ոչինչ ուզենալ, ոչ այն պատճառով, որ ուզենալը վիրավորիչ է, այլ այն պատճառով, որ պատճառ չկա բան ուզենալու, բայց այսուհանդերձ ինձնից էլ թաքուն, գուցե կուզեի մի պահ կանգ առնել, ինչպես կանգնում են ոչ թե մոտեցող մեքենաների շնչառությունից, փակ դռան առջև, այլ այնպես, ինչպես կանգնում են նաև ծաղկի հանդիման, դու այնպես ուզիր, որ ես չուզենամ, հանգստացրու ինձ, հանգստացրու ինձ, աղաչում եմ քեզ, իսկ դու ուր ես չկաս, չէ որ կայիր, ախ թե մեկ էլ մի օր գայիր ու ժպտայիր առաջվա պես հավատայիր, որ նորից չեն սիրում, սիրում են կրկին, այդ ով է ասել նորից են սիրում, նորից չեն սիրում, սիրում են կրկին, ու երբ մինչև իսկ ալյուրից դեռ տաք դու նույն մարմինն ես հիշում բնազդով, երբ հոտն էլ սուրճի նրան հիշեցնում և քո գունազարդ քնի փոխարեն անքնություն է փռում սպիտակ, երբ աստղերն իրենց կլորակ սանրով մազերտ են սանրում, իսկ դու վերստին շոյանքի սովոր քո մազերի մեջ նույն հանգստարար մատներն ես զգում, երբ օտար մեկի շարժումի դեմքի նմանությունը հեռու մոտավոր ոտներ դե ասես դնում գիպսի մեջ, իսկ միտքդ բեկում այնպես կտրական, ինչպես լույսերի վետվետումներից երկաթգծերն են կարծես ջարդոտվում, և հասկանում ես, որ մարդն ի վերջո նորից չի սիրում, սիրում է կրկին, քանզի կա մթին մի կախյալություն, ջղի և արյան, հոգու և կրքի, քանզի նշանը հանման, գումարման, այդ մենք չենք դնում լուծվելիք խնդրում, քանզի թեպետև բախտ ենք մենք փնտրում, բայց բախտը ինքն է մեզ ընտրում, ուստի մինչև իսկ սիրառատ հոգին նորից չի սիրում, սիրում է կրկին, և իրիկունն է իջնում, արևը հանգչում է, գիշերվա մութ շունչն է խստանում, մթան հետ գալիս ես, հայացքով կանչում ես և վայելք ու սեր ես խոստանում, լույսերը վառվում են, դու լույսը սմարում ես, ուզում ես, որ նստենք մթան մեջ, մերթ տալիս անունս, մերթ կրկին լռում ես, տիրաբար շրջում ես իմ տան մեջ, գալիս է գիշերը, փակում եմ փեղկերը, չմրսես գիշերվա պաղ հովում, կարծես թե մեր հանդեպ իր գործած մեղքերը զղջալով ինքը կյանքն է քավում, չէ սուտ է, մենակ եմ, առանց քեզ, առանցին, և այս էլ խապկանք է մի ոսկե, որով դու խապվելով ապրում ես առանց ինձ, և ես էլ չեմ մեռնում առանց քեզ, մի մոռացիր, որ շատ հաճախ ցանկալիս, երբ հույս ցանում և հավատ ես շաղ տալիս, չի կանաչում, հիշիր, որ միշտ ուշանում է ցանկալին, իսկ երբեմն էլ իր ոտքով է երբ գալիս, չեն ճանաչում,
չեն ճանաչում, ինչպես հաճախ չեն ճանաչում երջանկությունը, որ գալիս է ու գնում, երբեմն վերադառնալու պայմանով, իսկ երբեմն էլ պարզապես անվերադարձ։ Երջանկություն